Շնորհակալ եմ Հայաստանի Հանրապետության Մեծարգոն նախագահ, Սահմանադրական դատարանի Մեծարգոն նախագահ, Սահմանադրական դատարանի հարգելի դատավորներ, օրենսդիր գործադիր դատական իշխանության հարգելի ներկայացուցիչներ, հարգելի ներկաներ, այսօր նշում ենք Սահմանադրական դատարանի ձևավորման 28-րդ տարեդարձը եւ այստեղ ենք մեր հարգանքի տուրքը մատուցելու Սահմանադրական դատարանին որպես պետական կարևոր ինստիտուտներից մեկը եւ պիտի արձանագրեմ գոնե առնվազն իմ տպավորությունը կիսեմ որ իհարկե նախ ընդգծելով եւ կարեւորելով իշխանությունների տարանջատման եւ բաժանման սկզբունքը որ կարծում եմ ցանկացած պետության կայացման համար կարեւորագույն նախապայման է բայց այնպես է ստացվել, որ կառավարությունը պատասխանատվություն ունի իշխանության ըստ էության բոլոր ուղակների գործունեության համար պայմաններ ապահովելու համար եւ կարծում եմ, որ կառավարությունը ի ցույց է դրել կամ բոլոր անհրաժեշտ միջոցները կամ առնվազն բավարար այն փոփոխությունները, որոնք անհրաժեշտ են Սահմանադրական դատարանի եւ ընդհանրապես դատական անկախ համակարգի ձևավորման եւ գործունեության համար այդ որոշումները կայացվել են իհարկե պրոցեսները եւ բարեփոխումները իմ ընկալմամբ երբեք չեն ավարտվում այսինքն չկա մի կետ երբ որևէ կառավարություն եւ որևէ պետություն կարող է արձանագրել որ վերջ բարեփոխումները ավարտվեցին եւ այստեղ ուզում եմ ընդգծել կառավարության քաղաքական կամքը եւ խորհրդանական մեծ ամասնության որ ընդհանուր առմամբ Սահմանադրական դատարանի բնականոն գործունեության համար եւ ընդհանրապես դատական անկախ համակարգի գործունեության համար իրենից կախված ամեն ինչը ամեն հնարավորը անելու։ Սահմանադրական դատան իհարկե սահմանադրական արդարադատություն իրականացնող մարմինն է, բայց ուզում եմ ձեզ հետ կիսվել, կարծում եմ մեր ժամանակների համար արդիական մի մտքով, որը արդիական է եղել, կարծում եմ մեր հանրապետության գոյության ողջ պատմության ընթացքում։ Արդարադատությունը ինստիտուտ է, իսկ արդարությունը զգացում է, այսինքն արդարադատությունը մեծ հաշվով օրենքներ են, այդ օրենքները իրականացնող մարմիններ եւ օրենքի առաջ հավասարությունը ապահովող մարմիններ եւ պետք է ընդգծեմ, որ իհարկե Հայաստանի Հանրապետությունում արդարադատությանը ծառայող մարմինները գործում են լիարժեք, բայց պետք է նաեւ կիսվեմ իմ տպավորությունը որպես կառավարության ղեկավար, ով մարդկանց հետ շփվելու ամենատարբեր առիթներ է ունենում, որ արդարադատության մեր ինստիտուտները արդարության զգացում չեն սերմանում դեռևս Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեջ։ Եվ գիտեք, սա շատ հետաքրքիր ֆենոմեն է, որովհետև եթե օրինակ կարծում եմ հարցում իրականացնենք պետական ինստիտուտների մեջ, թե այնուամենայնիվ մեր գործունեությունը տեղավորվում է արդարության շրջանակներում, թե չի տեղավորվում, կարծում եմ, որ պետական ինստիտուտների եւ դատական ինստիտուտների պատասխանը դրական կլինի, բայց հանրության պատասխանը այդքան էլ դրական չի լինի, ինչն է սրա պատճառը։ Կարծում եմ, սրա պատճառն այն է, որ արդարության մասին ինստիտուտների եւ հանրության պատկերացումները չեն համակրում։ Եվ սա լրջագույն պրոբլեմ է, որի հետ մենք պետք է առերեսվենք եւ որի հետ պետք է հասցեագրվենք։ Եվ մեծ հաշվով մեր երկրում մենք ամենատարբեր առիթներով խոսում ենք ստանդարտի մասին, բայց կարծում եմ պետք է խոսենք նաեւ արդարադատության ստանդարտի մասին, թե ինչ է դա նշանակում գործնականում, բայց նաեւ հարցը կարևոր է հետեւյալ հարցը, իսկ ինչ պետք է լինի, ինչ պետք է տեղի ունենա, որ պետական ինստիտուտների և հանրության պատկերացումները արդարադատության մասին համընկնեն։ Ես կարծում եմ, որ այդ հարթակը, որտեղ այդ խոսակցությունը տեղի է ունենում, դա բանավեճն է սահմանադրության շուրջ և ի վերջո այդ բանավեճի արդյունքում որոշման կայացումը սահմանադրական հանրաքվեի ժամանակ։ Ես երկար եմ այս թեմայի մասին մտածել և կարծում եմ, որ հենց այս խաչմերուկում տեղի ունեցած հանդիպման առանձնահատկություններն են, որ ինստիտուտների եւ հանրության պատկերացումները արդարության եւ արդարադատության մասին չեն համակրում։ Այսինքն ես հանգրվանում է, որ մենք այդ խոսակցությունը, այդ կոնսենսուսը չի ձևավորվել
Եվ կարծում եմ, որ սա հիմա արդեն ակնհայտորեն մեր պետական ինստիտուտների եւ ընդհանրապես պետության կայացման համար կարեւորագույն մի խնդիր է, որի հասցեագրումը առնվազն մեր օրակարգում մենք պետք է ունենանք եւ այստեղ իհարկե ես շատ շնորհակալ կլինեմ, եթե համադրական դատարանը իհարկե առանց իշխանությունների բաժանման սկզբունքների խախտման նաեւ այս թեմայով հաղորդակցության հնարավորություն ստեղծի կառավարության համար, որովհետև սրանք հարցեր են, որոնք իսկապես շատ կարևոր են։ Կրկին անգամ ուզում եմ մեզ բոլորիս շնորհավորել այս առիթով, կրկին անգամ ընդգծել իմ խորը հարգանք համադրական դատարանի ինստիտուտի նկատմամբ եւ նաեւ հույս հայտնել, որ մենք մեր համադրությամբ սահմանված կարգով բաժանված ինստիտուտների փոխգործակցության եւ երկխոսության հնարավորություն կարող ենք ստեղծել ի վերջո արդարադատություն ինստիտուտի եւ արդարություն զգացողության համադրման եւ նույնականացման մեխանիզմների ձևավորման մասին, որովհետեւ կարծում եմ դա շատ կարեւոր է։ Մեր հանրությունը ձեզ հայտնի հանգամանքների բերումով, ողբերգական հանգամանքների բերումով մեր հանրության մեջ շատ խորը դիսոնանսի զգացողություն կա եւ այդ դիսոնանսի զգացողությունը կարծում եմ ամենաշատը արտահայտվում է կամ այդ դիսոնանսի երման կետը հենց արդարադատություն ինստիտուտի եւ արդարություն զգացման բաժանման միջև ընկած դիրույթում է գտնվում եւ շնորհակալ կլինենք, եթե համադրական դատարանը մեր մյուս պետական ինստիտուտները ցանկանան, ուզենան եւ կարեւոր համարեն այս դիլեման լուծելու գործում ներդրում ունենալ։ Շնորհակալություն։